Մի քանի անգամ եկել ենք ստեղ գործից հետո։ Ես սպասում էի, որ դու պատրաստվես ու դուրս գանք։ Գնում ենք զբոսնելու։ Սրճարան, այգի։ Ինչքան էլ որ դու փորձում էիր ջերմ Երևան, միևնույնն է, ես միշտ իմացել եմ, որ չես սիրում ինձ։ Ու երբեք էլ չես սիրել։ Ես ինձ անընդհատ խաբում էի։ Ինչի եմ հիմա քեզ մեղադրում։ Ես շատ լավ տեսնում էի քո սառնությունը։ Ուրեմն ինձ ձեր էր տալիս խաբված լինել, բայց քո կողքին։ Այն ժամանակ չէի հասկանում, ինչքան անտանելի է լինել ու ապրել քեզ հետ նույն տան մեջ ու իմանալ, որ գնալով ավելի տհաճ եմ դառնում։ Դու միշտ էլ գնում ես սիրել, չնայած որ երբեք չես խոստովանում։ Ամեն անգամ հենց որ խոսում էի գնումը մասին, դու փակում էիր թեման, որովհետև չգիտեիր ինչ ասես։ Ամեն ինչ այնքան ակնհայտ էր։ Ես միշտ էլ մտածել եմ, որ գնումը հանդեպ ունեցած զգացմունքը չի թողում, որ ընդունես ինձ, սիրես։ Բայց հիմա ինձ համար ավելի դժվար է։ Իսկ ինչի ոչինչ չի խանգարում, երբ դու այդ փաստաբանի կողքին ես։ Հիմա ես ստիպված եմ ընդունել քո օգնությունը, բայց այստեղ երկար չեմ մնա։ Պիտի մի բան մտածեմ, բայց ինչ։ Հապեր, լավ, լսի ինչ եմ ասում, Գուգոյի համար մի հատ աշխատանք ես գտնում, կարևոր չի, ինձ շատ թեթև մի հատ աշխատանք, շատ թեթև, ինձ այնքան, որ պետք է ես Գուգոյին կարողանամ փոխտամ, այդքան բան, լսում ես ինչ եմ ասում, Գուգոն հիմա վերև իմ սենյակում նստած է, վերցնում տանում ես գործարան, թե ինձ այսօր բանից էլ աշխատի, չնայած չգիտեմ, ինչ-որ բան երևի չի էլ կարա անի, բայց տար հենց հիմա գործարան, նորմալ աշխատավազ գրեք այդ տղուն, ես իմ մոտից կտամ։ Բայց ես կարամ աշխատեմ, ինձ պետք չի ոչ մի բան, ես տենց էլ իդեա, որ Վարդանը լավը չի, ամեն լավ է ելում, որ իրան չէ սիրում, դա որտև լավը չէ, նա հասկացա։ Լավ, վերջ, լավ։ Չի մի բերանից բան չես ասում Տիգրան, եսը Ցայակյանն էլ իրա տղուն էլ… Ոչ, խնդրում։ Այսինքն, ուշ մտածում ես ես ամեն ինչ թողնես, սենց անցնի գնա։ Իհարկե ոչ։ Ինչ ես մտածում դու։ Հալաս, ուղղակի չեմ ուզում, ու քեզ էլ խնդրում ոչինչ չանես, թող Նարեկի վիրատությունն ավարտվի, իմանամ որ Նարեկի հետ ամեն ինչ կարգին է, այն ժամանակ էլ կհասկանամ ինչ եմ անելու։ Ոնց տեսնեմ, դու արդեն որոշել ես ինչ ես անելու։ Աղաս, աղաս, եթե դա ուղղակի տղաների կռիվ լիներ, ինքդ էլ գիտես ես չէի խառնվի, ես Նարեկի գործերին ընդհանրապես չեմ խառնվում, անգամ կռիվներին, ովքեր վեց հոգով ծեծում են, նկարում են ու…
Բայց դրանքով դառանե չեմ հասկանում։ Կարևոր չի ով։ Ոնց կարևոր չի։ Այդ ռեստորանի վիդեոներից հետո ես ինչ որ բան մտածում էի, բայց ոչ ես։ Հավաս այն ինչ կատարվեց ռեստորանում դեռ ոչ բան էր։ Ես չգիտեի ոնց դա կարող են ունի, ես նա չեմ էլ ծեծել։ Գիտեմ, բայց ավելի լավ կլիներ ծեծեի շանսատական էի դրանց։ Բայց խոսքերդ ավելի լավ են եղել, քան ծեծը։ Տեղերը գտնի ինձ պետք է։ Խնդրեմ, թեկուզ բոլորը, հարց չկա։ Մենակ ասա ինչ ենք անում։ Ոչինչ բան։ Ասա թող գտնեն դրանց բոլորին։ Ընդամեն աղաս, ոչ մի բան անել պետք չի, ընդամենը թող գտնեն, ու ինձ ասեն, թե որտեղ են։ Չի ասեմ միա դրանց։ Չի աղաս, ասում եմ ոչինչ պետք չի, ես ինքս, ընդամենը թող գտնեն։ Ոնց կուզես։ Ես որ եմ նիմացի։ Հայնչկա, շատ կատար։ Չեմ, երի շուտով կավարտեն։ Ոնցան Արեկը։ Ինչի եկար։ Մնայր տանը հանգստանայր։ Չէի կարող մնալ։ Շուտով կավարտեն վիրահատությունը։ Շատ եմ անհանգստանում։ Գիտեմ։ Պատմի տեսնում ոնց ես։ Նորմալ։ Ավարտել ես փաստաթղթերը։ Պարոն գնումն էստեղ չի, պետք է հետո տանեմ, որ ինքը ստորագրի ու այսօր ուղարկենք։ Ավարտեմ։ Որ խնդրեմ հիմա կանես։ Անիկ, ասես ինչ է եղել։ Տեսնում եմ ինչ-որ բան է կատարվում հետդ։ Ոչ մի բան, ինչ պետք է լինի։ Նարեկի վիրահատությունը ավարտվել է։ Անի, Անի, ես ինձ լավ չեմ զգում, պետք է սուրճ խմեմ։ Բայց ու, ի՞նչ կա։ Նորմալ ախպեր, սխալ եք, այն երկու բաժակ կմեք հետ ներերես։ Սակայն իմ հետ դրեմ չա։ Ու դու զբաղված եմ դրեք։ Հա, զավենեսի գեղեցիկ սերը գնացի, բաղորդների, բալիկների։ Այո, կարկի է լուծի։ Սար ապե մտնում էր ամար, անը կարկեր ես։ Համը ոնց էր։ Կատյա, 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 ոնց որ ապե, ռուսոտ էր դզում, իրան է դրե ռուսոտ չջոգին։ Ձև եք բրնենի ամարյան եղ։ Ապե, ինսա մարդիս բաժակ է խմենք աղբերս։ Դե դեց ապե, դեց։ Արի խմեք, արի, արի, աշխարհի խաղաղություն, ախպեր ջան։ Արա դե ապես խմի շեղեմն է պրծավ, արա, մի հատ խմելու բան չկա, չեմ հասկանում, խմելու բան բերեք։ Ոչ չկա։ Ոչ չկա, այ ախպեր, արա, սաղ փողը, արա, սաղ, արա, լիքը չի փողելած, ինչը թուղթ է, ապե, թուղթ։ Դե խարցրեք, ապե, խարցրեք, խաղացեք, նայեք մի հատ էլ ուրախանանք, ժպտանք այդ հողը։ Ախպեր, ո՞նց եք։ Լավ ենք, ախպեր ջան, դե խմելու բան չեք բերում, ախպեր խմենք։ Հեսա բերում են ախպեր։ Դե շուտ արեք ախպեր, ուրեմն ես քո մնաց դե։ Ախպեր, սա
Հխմի լցել ես ախպեր։ Ախպեր, էսի ես ու գենացնենք խոսքը։ Էսի Կասիայի մորկուրի աչքը ախպեր։ Դիտիկների ախպեր։ Հա, ինք էլ իրաց գլխից անպատաստ է, թե ինքը միշտ կողներս էլ են։ Ճջետներս էլ։ Դե ի՞նչ ախպերություն։ Երբում ապաստի ախպեր։ Կտրակեն։ Անլեգես ստացվում ախպերս։ Չեք կարող առաջ չի խաղացեք ախպեր, գնացեք ու չթենիս խաղացեք։ Պարապել եմ ապե տենիս։ Հա, քանի տարի։ Միամիս ապել։ Միամիս սարսա։ Հա, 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 հա,